Սիրելի հեռուստատեսի տողներ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր առավոտը սկսում են բացենյակի հետ, ֆորտունալորում արձայինին, ասենք մենք բարի լույս եւ իհարկե նաեւ, քանի որ կանաց միամսյակն է, առիթից օգտվելով շնորհավորում ենք եւս մեկ անգամ մեր կանանց աղջիկներին, տատիկներին, մորքուրներին, հորքուրներին, հարևանուհիներին, բոլոր ռիգական սեր ներկայացուցիչներին, կանաց եւ գեղեցկության տոնի հետ կապված եւս մեկ անգամ շնորհավոր, նաեւ շնորհավոր իմ գործընկերուհին բարի լույս։ Բարի լույս, ես էլ շնորհավորում եմ քո կյանքում առկա բոլոր կանանց տոնը։ Մայրերին, տատիկներին, կանանց ընկերուհիներին, բարեկամուհիներին, հորքուրներին, մորքուրներին։ Շնորհակալություն։ Ես ուրիշ բան չեմ ասում, Տատու ջան։ Բարի առավոտ, բարեկամներ։ Այսօր 2016 թվականի մարտ ամսվա 15-րդ օրն է։ Գարունը 15 օր է արդեն իր իրավունքների մեջ է, ու այսօր մաղթում ենք ձեզ լավ ինքնազգացողությամբ լեցուն օր։ Լավ ինքնազգացողությունը ապահովում է նաև ճիշտ ընդակարգը եւ ճիշտ նախաճաշը։ Ու երբեմն նաև մարդիկ խուսափում են նախաճաշից, որքանով այն իրենց կգիրացնի կամ հակառակը կնիհարեցնի։ Այս մասին մենք խոսենք ծրագրի հենց առաջին հատվածում, որքանով է ճիշտ եւ ինչպես պետք է նախաճաշել։ Խնդրեմ, Տաթու։ Ես ասում եմ նախաճաշը ամենակարևորներից է, որովհետեւ ինչպես ասում են ամերիկյան եւ բրիտանական մեր մասնագետներն ասում են, որ պետք է նախաճաշը վերցնես քեզ, ճաշը կիսես ընկերներիդ հետ, իսկ ընթրիկը պետք է բաժանես բոլորին, բայց չուտես, որպեսզի չգիրանաս, եւ նախաճաշը ամենակարևորներից մեկն է։ Շվեդնի գիտնականները այսպես զարմանալի հայտնագործություններ են ավել եւ մշակել են մի այնպիսի սննդակարգի այսպես ցուցակ, որը կարելի է սնվել եւ չգիրանալ։ Այդ տեխնիկային շերքի այսպես ֆունկցիաները կկատարի, ինչպես նաեւ կսկսի այն ժամկետների մեջ պահել ձեզ եւ ձեր օրգանիզմը, եւ դուք այն հասունացման շրջանում, որ լինում են այսպես ոնց ասեմ, հավելյալ կիլոգրամների հավաքումներ կամ նման տիպի խնդիրներ, որոնք հետո կարող են ծերության ընթացքում ձեզ խանգարել, թույլ կտան, որպեսզի դուք չգիրանաք եւ ունենաք հետաքրքիր արտաքին իհարկե հասարակության համար եւ նաեւ իհարկե ձեզ լավ կզգաք։ Եվ կունենաք ոչ միայն գեղեցիկ կազմվածք, այլ նաեւ առողջ ստամոքս։ Առողջ ստամոքս ունենալու համար մասնագետները, դիետոլոգները խորհուրդ են տալիս նախաճաշին փորձել փոքրինչ շիլա բարեկամներ, եթե կատնամթերքը ձեզ համար չէ։ Դա ինձ էր վերաբերում։ Եթե ինձ համար կատնամթերք չկա, ուրեմն կա շիլա։ Առհասարակ շատ ցանկալի է, որ շիլայի հետ զուգահեռ նաև նախաճաշում անպայման ընդգրկված լինի միրգ, ցանկացած միրգ, մասնավորապես նարինջը օգտակար է հենց առավոտյան նախ տրամադրությունը բարձրացնում նարինջը կարողանում է իր բույրով հանդերձ միանգամից քնից արթնացնել, իսկ նարինջի հյութը շատ օգտակար կարող է լինել օրվա համար որպես ինքնազգացողության եւ տրամադրության նշան։ Թխված կաբլիտները, ինչքան էլ որ այսպես մի փոքր պարադոքսալ են, չի, բայց թխված կաբլիտներն էլ ունեն իրենց ուրույն տեղը մեր նախաճաշի մեջ եւ ասում են, որ նրանց մեջ շատ կա մեծ քանակությամբ կատ եւ ամինաթթուներ, որոնք էլ ակտիվորեն պայքարում են սովի դեմ, եւ դուք սով երկար ժամանակ չեք զգա։ Օգտակար նաեւ վարսակի փաթիլները, բրինձը եւ հատիկավորները, ինչպես նաեւ ձվի սպիտակուցը, քանի որ նրան մեջ արդեն մենք դեղնուցը բացառել ենք, իսկ թխված կաբլիտների բաղադրության մեջ, եթե օգտագործենք նաեւ ձվի սպիտակուցը, նույնպես իր դրական ազդեցությունը կարունենա, ընդ որում այն շաքար չի պարունակում եւ կարող այն մարդիկ, ովքեր տարապում են շաքարային դիաբետով, խնդիրներ չեն ունենա եւ կարող են առավոտյան ունենալ թխված կաբլիտներ։ Խոսեցի շիլյաններից, հարգելի բարեկամներ, դիետոլոգները մասնավորապես նշում են, որ այն օրգանիզմը հարստացնում է հանքային աղերով, վիտամիններով եւ սպիտակուցներով, այնպես որ փորձեք հետեւել պանիրի մասին, գուցե խոսես Թաթուլ։ Միջ պաներին մասին խոսելը, ասեմ, այո, կարող ենք խոսել պաների մասին, եւ նախաճաշի համար իհարկե մեծ դեր ունի նաեւ պաները, այն նույնպես շատ լավ նախաճաշ է, այն զարմանալի սինդրոմ սնդամթերք է, քանի որ կատնամթերքների մեջ միայն կն է, որ պաները պարունակում է մեծ քանակությամբ կալցիա եւ սպիտակուցներ, այնպես որ, բայց ես իմ հարազատների մեջ ունեմ մարդիկ, ընկերների մեջ, ովքեր տանել չեն կարողանում պաները, ճիշտ ասած ես չեմ հասկանում, թե դա ինչու է այդպես լինում, բայց այնուամենայնիվ, ինչքան էլ ես չեմ սիրում սող, բայց կարողանում եմ տանել, եթե նա նույնիսկ կողքից է, բարձրապես միայն թե չուտեմ, բայց կան մարդիկ, ովքեր նույնիսկ եթե սեղանին տեսնում են պանիր, զզվում են, բայց ինձ թվում է ապարդյուն պետք է անպայման փորձել հետո նոր զզվել, որովհետև այն հարուստ է կալցիով եւ սպիտակուցներով։ Թաթուլ, այնուամենայնիվ ես ինքս, երբ որ սեղանին դրված է լինում պանիր, փորձում եմ մի քիչ ավելի հեռու գտնվել նրանից։ Չես սիրում պանիր։ Իհարկե չէ։ Հիվանդ, լավ, ոչինչ չի գրել։ Հիվանդ չէ։
Արգելի բարեկամներ, շատ օգտակար է, ու եթե սիրում եք մեղր, ուրեմն օգտագործեք ամեն առավոտ նաև մեկ գդալ մեղր, մեղր բարձրացնում է տրամադրությունը եւ ամբողջ օրվա համար լավ ինքնազգացողության խթան կարող է հանդիսանալ նաև ուժը հաղորդում եւ սուտ չկոտրվելու հնարավորություններ տալիս։ Խոսքը նաև ֆիզիկապես չկոտրվելու մասին է, ոչ միայն մտավոր, որովհետեւ քաղցրը, ինչպես գիտենք, զարգացում է մտավոր կարողությունները։ Արգելի բարեկամներ, երաշտություն, ոչ պակաս, լավ ինքնազգացողություն հաղորդելու նպատակով բարի առավոտ։ Մռայլ ձմեռվանից հետո, հարգելի բարեկամներ, երբ մի փոքր արև ենք տեսնում, շտապում ենք ի ցույց դնել այն բոլոր աքսեսուարները, որոնք արևային եղանակն է պահանջում։ Արևային եղանակը պահանջում է ոչ միայն գեղեցիկ, արթնացնող տրամադրություն հաղորդել, այլ նաև օգտվել հենց այդ աքսեսուարների ազդեցությունից եւ նրանց կիրառումից։ Խոսքը նաև տանում եմ դեպի ակնոցների կիրառումը։ Առհասարակ, ինչպիսի ակնոց ընտրել եւ ինչ դեմքի դիմագիծ կա, սա շատ կարեւոր է, որպեսզի ավելի ընդգծված լինեն դիմագծերը եւ ավելի հետաքրքիր ու գեղեցիկ նաևի ձեր դիմացին է։ Հարգելի բարեկամներ, եւ այսպես օվալաձև դեմքի մասին, թե ինչ ակնոցներ պետք է գրեն նրանք, ովքեր ունեն օվալաձև դեմք, կասի իմ գործընկերը։ Այո, եւ գնացինք առաջ, օվալաձև դեմք ունեցողները կարող են համարվել, որ ծնվել են երջանիկ աստղերի տակ, այդպես են ասում մասնագետները, այն համարվում է իդեալական ձև։ Այսպիսի դեմք ունեցողները սազում է գրեթե բոլոր ակնոցները, բայց ամենալավագույն տարբերակը դրանք ավիատորներն են։ Մեր հասարակության մեջ ավելի այսպես ճանաչում ունեցող անունվամբ Ray-Ban-ը, ինչպես նաև քառակուսի ակնոցները, որոնց եզրերը մի փոքր կոր են։ Եթե ձեր դեմքը կլոր է, հարգելի բարեկամներ, սա այն դեպքն է, երբ լայն եւ մեծ ակնոցները իդեալական ընտրություն կարող են հանդիսանալ եւ դեմքի կլորությունը ավելի նրբացնել։ Քառակուսի 1 մեծ ակնոցը դեմքը երկարացնում է, հրաշալի են նայվում հատկապես մունք երանգների ակնոցները, եթե ձեզ հատուկ է ավելի մուգ մաշկը։ Դրանք վիզուալ երկարացնում են դեմքը, դարձնելով այն օվալաձև, բերում իսկական ավելի հետաքրքիր եւ ինչպես մասնագետներն էին ասել, ավելի օպտիմալ դեմքի ձևի։ Այո, իսկ ովքեր ունեն քառակուսի դեմք, ապա մի մտածեք, որ չկա ձեզ համար համապատասխան ակնոցներ, այդ մարդիկ, ովքեր ունեն այդ տիպի դեմքը, պետք է ընտրեն կատվային ակնոցներ, դրանք ունեն սրածայր ձևեր եւ դեմքի համամասնությունը բերում են հավասարակ շռության։ Կան տարբերակներ նաև երանգյունաձև դեմքերի համար։ Կատվային ակնոց կոչվածը լավագույն ընտրանին կարող է լինել, եթե ուզում եք գառունը նաև ակնոցով վայելել։ Բարեկամներ, կատվային ձևի ակնոցները կմեղմացնեն ձեր դիմագծերը, այս դեպքում առանց շրջանակի ակնոցն իդեալականը նայվում հենց ձեր դեմքի։ Այո, իսկ ինձ թվում է նաև այդ դեմքի հետ, այդ ամեն ինչի հետ մեկտեղ նաև պետք է նաև ուշադիր դարձնել, ուշադրություն դարձնել ձեր վարսերին, որովհետև եթե սկսվածը պիտին կամ պարզապես շնորհակալություն եք հայտնում ձեր վարսերի համար այդ օրը կամ ու, ինձ թվում է այս անգամ կարող եք շնորհակալություն հայտնել բացենյակի եթերից։ Հիմա մենք հրամցնելու ենք ձեզ վարսահարդարական հնարքներ, որից հետո նորից կսկսենք։ Այդ հնարքները որտեղից է ձեռք բերել։ Շնորհակալություն ենք հայտնում Քամուն։ Քամուն։ Իսկ նա ասում է խնդրեմ։ Ոչ։ Նա շախնդիր ձևով բնությունը ամեն ինչ օգնում է ասում։ Իսկ ես ողջում եմ այն հեռուստատեսողներին, ովքեր ուշի ուշով հետևում են հմուտ ձարքերի շարժումներին, խնդրենք։ Մենք շնորհակալ ենք ձեր ողջիններ ուղարկել բոլորն այնց, ովքեր գտնում են Fortuna Lorum Arzain հեռուստաընկերության ուղեկցությամբ։ Սիրելի բարեկամներ, ես սիրով ողջունում եմ նաև YouTube-ի մեջ YouTube-ում ասատվող մեր բոլոր հեռուստադիտողներին, շնորհակալություն, որ հետևում եք նաև այդպես մեր եթերային ընթացքին, նաև ողջունենք բոլորն այնց, ովքեր մեզ դիտում են online հարթակում 3wfortunatv.am։ Ու շնորհավոր ենք բոլոր այն կանանց մեկամսյակը, ում դերևս չենք հասցրել շնորհավոր, շնորհավոր։ Այո, Արագ խոսեցի, բայց հասկանալի չէ թաքը։ Այո, ես ինձ թվում է, բայց որ դու եւս մեկ անգամ շնորհավորեցիր կանաստոնը, դա նշանակում է ինչ որ մի բան ես ուզում ասել այդ պատճառով։ Ուզում եի ասեմ, որ բարեկամներ, Կալիֆոռնիայի համասանի գիտնականներ փաստորեն շատ խելացի են։ Ահա որ խելացի են, քան կարելի է ենթադրել։ Այս մարտիկ պարզել են, որ կանաց ուղեղն ավելի արդյունավետ է գործում, քան տղամարդկանց։ Այս մասին, հարգելի բարեկամներ, նրանք փորձի արդյունքում են պարզել եւ նման եզրակացության եկել են փորձելով 45 տղամարդու եւ 59 կնոջ ուղեղ։ Այո, չգիտեմ ինչ տղամարդկանց են այդ 59-ը հենց ինչ սկզբունքով են ընտրել։ Շատ խելացներին են հավաքել, Թաթուլ ջան։ Ամենից դվում է այդ Կալիֆոռնիայի համալսարանի գիտնականների այդ գիտաժողովի նախագահ Երևեկին է եւ նա փորձել է այդ իսկ պատճառով իր ներդրությունները արտահայտել հենց այդ կերպ, բայց կանանց տոնին ընդառաջ մենք իհարկե չենք վիճում եւ ասում ենք այո, պարզապես ասում ենք այո։
եւ մենք տեսանք այդ այոյի հետևում ինչ էր կար։ Կաներ ասենք թե ինչու է դա այդպես համարվում, դա բացատրում է նրանով, որ չնայած տղամարդկանց ուղեն ավելի ծանր է քշրում 100-ից մոտավորապես 150 գրամով, կանաց ուղեն շահում է նյուրոնային կապերի մեծ քանակ եւ կարողանում է ավելի արագ աշխատել, որովհետեւ այնտեղ ավելի շատ նյուրոններ են գտնվում, քան տղամարդկանց մոտ, այդ իսկ պատճառով էլ կանաց մոտ այդպես ավելի շատ է արդյունավետությունը, բայց պետք է նաև նշել, որ կա մի հետաքրքիր փաստ, արգելել ստատողներ, այլ մի բան է, որ կարող է ավելի արագ աշխատել, մի բան է, որ կարող է արդյունավետ աշխատել հենց այդ բանի, հենց այդ հարցի շուրջ, որովհետև ոչ բոլոր դեպքերում է, որ արդյունավետ աշխատանքը արագ կողնորոշումն ու ճիշտ ելք գտնելը իրավիճակից, դա այն է, ինչ պետք է, այլ պարզապես պետք է դա կարողանալ նաև ուղղել դեպի ՕԳԳ-ն բարձրացնելու համար, որպեսզի օգտակար գործակիցը բարձր լինել, ոչ թե պարզապես միայն կողմնորոշումը բարձրացնել։ Բարեկամներ, Կալիֆորնիայի համասարանի գիտնականներն ապացուցել են, որ մենք ոչ թե բոլոր մեր հետազոտողներին եւ ասում ենք շնորհակալություն ձեր ընտրության համար, որովհետեւ տեսեք, ինչպես որ դուք տեսնում եք, իմ կողքում գտնվող գեղեցիկ սարի ներկայացուցիչը մեռում են համբերությունից եւ ուզում են ինչ-որ բան խոսել, բայց ես կխնդրեմ պարզապես մեր ռեժիսորին տեսնենք ինչ է առաջարկում, որից հետո նորից կգնանք բացենյակի տաղավարում, մնացեք մեզ հետ։ Անին ենք խոսք դրամատում Թաթուլ, խոսեց քո կողքին գտնվող գեղեցիկ սեռի ներկայացուցիչը, ասեմ իմանաս, լարտինավետ ուղեղով։ Արգելի հեռուստադիտողներ, մեր գործընկեր Լիանան արդեն տաղավարում է, ասում ենք բարի լույս նրան եւ տեսնենք թե այս անգամ ինչ ամենաներ են։ Բարի լույս Լիանան։ Բարի լույս։ Բարի լույս, արգելի հեռուստադիտողներ, իհարկե, որպեսզի ձեզ մոտ հարցը չծակի, թե ես ինչի համար այդ հակունթագոնտի ծաղում Թաթուլի եթերից հետո կասի։ Այո, այդպես։ Լիանա, ինչպես է անցնում կանաց մեկ ամսյակը քեզ մոտ։ Շատ ուրախ, շատ լավ։ Ահա, շատ լավ։ Եվ ինչ ենք այսօր ամենաների շարքը ներկայացնելու։ Ամենակնոջը։ Ոչ, ամենաթանկ հացին եմ անդրադառնալու։ Ահա, այսօր սպառողների միջազգային օրն է եւ նրանց հրամցնում են, այսպես ասած, աշխարհի ամենաթանկ հացը, բայց ոչ համաշխարհային ռեկորդային թանկ հացին անցնելը, նախ ասեմ, որ ըստ Հայաստանի Հանրապետության ազգային վիճակագրական ծառայության տվյալների, Հայաստանի քաղաքների շրջաններում ամենաթանկը հացը վաճառվել է Երևանում 1 կիլոգրամի համար 529 դրամով։ Իսկ լավաշը կարող եք գուշակել, որտեղ է ամենաթանկը վաճառվել։ Այո, Վանաձորում է ամենաթանկ լավաշը վաճառվել։ Կիլոգրամը 785 դրամով։ Ահա։ Վանաձորցիներն այնքան հարուստ են լավաշ։ Այնպեսի լավաշ է, տնական լավաշ է, քոնի մեջ պատրաստած եւ դրամը լեքան թանկ է։ Ինչև է, իսկ ընդհանրապես աշխարհում ամենաթանկ հացը պատրաստվում է, արտադրվում է Իսպանիայում։ Իսպանական Ալգատոսին գյուղի Փանփինա փուրը արտադրում է աշխարհի ամենաթանկ հացը, որը վաճառվում է $150։ Ասեմ, որ սա սովորական գյուղական հաց է, պատրաստված ալյուրից, թթխմորից եւ ջրից, սակայն նրան ավելած խմորին ավելացվել է ուտելի ոսկու փաթիլներ, հենց սա էլ դարձնում են այս հացը ամենաթանկ աշխարհում։ Հաց դա եղավ ոսկե փաթիլներ։ Դա եղավ ոսկը, հետո էլ ասում են ոսկի ուտող։ Բարոյն ձանց են ասում, չէ՞։ Որ շատ ոսկիսի հիմնականում կան այս հացը, ըստ սեփականատեր Խուան Մանուել Մորենոյի, ոսկին հացի վրա, հացի համի վրա չի անդրադառնում ոչ մի կերպ, եւ ըստ հաճախորդների, ըստ նրա, հենց ոսկին շատ օգտակար է մարսողության համար, ուստի ոչ մի վնաս չի տալ, հակառակը ավելի օգտակար է ոչ միայն մարսողության, այլ նաեւ օրգանիզմին, դա բոլորիս է հայտնի։ Եվ հակացուցված է հոգեկան աշխարհի համար, որովհետև այդպես ուտելով, որ մտածում ես, որ ոսկի ես ուտում։ Ինչքան կերաշ։ Ոչ մի արժեք դրանից։ Լիցի քանի կիլոգրամ ոսկի ես։ Եթե հացը մնում է եւ հետ են տալիս, ի՞նչ են անում այդ դրա մեջ եղած ոսկին։ Թե՞ այդպես բամեջանացրած անձակ խոանին կտաս, եթե հանդիպես սեփականատի։ Կոստարիկա, պարֆորմանս։ Եվ հետաքրքիր է նաեւ, որ հիմնականում այսքան թանկ լինելով նաեւ երկրի տարբեր մասերից պատվերներ են ստանում փուրը, հացի եւ հիմնականում ամենաշատ հաճախորդներ, ամենաշատ պատվիրատուները լինում են Ռուսաստանից եւ Չինաստանից։
Փաստորենը այստեղից կարելի Հայաստան ոսկի չեն սիրում։ Ոսկի ուտել չեն սիրում։ Հայերը ափսոսում են ոսկի ուտել։ Միանգամից ստանում են ձեռքը։ Որ այդպես ցույց տալ, որ տեսեք մենք մեր հացի մեջ նաե ոսկի ենք։ Գիտեմ թե չեմ այլ հացը կսկսեն գողանալ, չէ՞։ Ահա։ Իսկ ընդհանրապես ամենաթանկ հացը, որի մեջ չկա, որի բաղադրության մեջ ոսկի չի պարունակում, այս հացն էլ արտադրում են արդեն Անգլիայում, անգլիական հացն է համարվում ամենաթանկը, քանի որ այն ռոկֆորով եւ նուշով է եւ նա պատրաստվում է ամենաալյուրի ամենալավագույն տեսակից, որը ստանում են միայն Վելշիրեյում, այդտեղի ցորենից են ստանում այդ բարձր որակի ալյուրը եւ միայն այդտեղ, եւ նաեւ օգտագործում են հացը թթվեցնում են ռոկֆոր, հայտնի ռոկֆոր պանիրով եւ ավելացնում են նուշ եւ այլ գաղտնի հավելումներ, որը չի նշվում, ինչպես նաեւ ամենակարևորը որ փաստը, որ այստեղ ոչ մի ոչ բնական բաղադրիչներ չի ավելացվում հացին, ամեն ինչ բնական է եւ վաճառվում է ոսկի երևի լիան։ Չէ, սա արդեն առանց ոսկի է։ Հաստատ։ Այո, հաստատ։ Ինքը տեսել ես, փորձել ես։ Չեմ փորձել, բայց դե տվյալները այդպես այդպեսին են, հացը այս անգամ իհարկե առանց ոսկու է եւ նույնպես թանկ է, բայց ոչ այդքան թանկ, ընդհանրապես 24-25 դոլար, համեմատության համար 150-ի։ Բայց էլի սա եւս համարվում է աշխարհի ամենաթանկ հաց։ Մենք էլ բողոքում ենք դոլարի, մենք 25 հացի եթե տանկ կանենք դոլար։ Դե շնորհակալություն, այնուամենայնիվ հետաքրքիր է նաև իմանալ ոսկու պահը, ինձ թվում է կմոնտաժվի, որովհետև կլինեն մարդիկ, ովքեր կցանկանան գնալ այնտեղ, որտեղ ոսկուց հաց են ուտում, բայց ամենակարևորը, ամենաոսկյա հացը կարծում եմ նաև որը, որ պատրաստված է սիրով, ասա որ այդպես է Թաթուլ։ Ասում եմ։ Ասեց Թաթուլ, շնորհակալություն Լիանա, հարգելի բարեկամներ, այս պահին երաժշտություն ենք լսում, եթե նախաճաշեք, շտապում բարի ախորժակ։ Պորտունալորում Մարզային հեռուստաընկերության եթերային աշխատանք շարունակվում է, բարեկամներ, բացենյակը բացվեց, հյուրասիրահի դռներից ներս նայեց եւ սիրով պետք է ներկայացնենք մեր հյուրին։ Լորու Մարզի Մաշտոց կրթամշակութային կենտրոն հասարակական կազմակերպության հիմնադիր նախագահ եւ Մաշտոց հասարակական կրթամշակութային հայագիտական հանդեսի գլխավոր խմբագիր եւ բազում կոչումների ու մեդալների կրող Գագիկ Աթաբեկյանն է մեր տաղավարում, բարեկեցիս պարոն Աթաբեկյան։ Ինչպե՞ս եք։ Օ, փարքասու, փարքասու։ Ինչպես են սկսվում ձեր առավոտներն առհասարակ սուրճով, թեյով, զբոսանքով։ Իմ առավոտներն սկսում են լուսաբացով։ Եվ ամեն լուսաբացի հետ փարք եմ տալի Աստծուն, որ կյանքում եմ, ապրում եմ, ինչ որ բան ստեղծելու, արարելու մղումով եւ ամեն լուսաբաց ինձ համար նոր սկիզբ է։ Շատ գեղեցիկ է, գարնանային այսպես տրամադրության այդ համահունչ։ Եվ մի հարց, ինչպես սկսվեց, ինչպես ուներ նախաձեռնությունը, դե իհարկե մենք արդեն նշեցինք, որ հիմնադիր նախագահ եք դուք Մաշտոց հասարակական կենտրոնի, եւ ինչպես ծնվեց այդ գաղափարը եւ ինչքան ժամանակ է, որ այն գործում է ես մոտ։ Մաշտոց կրթամշակութային հասարակական կազմակերպության Մաշտոց հիմնադրամի ծնունդը սկսվել է 1995 թվականին երջանկահիշատակ Գարեգին առաջին ամենայն հայոց կաթողիկոսի Վանաձոր կատարած այցից հետո։ Ուրեմն այդ օրերին երջանկահիշատակ Վազգեն առաջինի անվան կրթահամալիրի նախկին թիվ 1 դպրոցի մասնաշենքը դեռ ավերակ վիճակում էր, երջանկահիշատակ կաթողիկոսը օրհնեց այդ ավերակները եւ Մաշտոցյան դաս տվեց ուսուցիչներին ու աշակերտներին։ Մաշտոց անվանումը հենց ներառել են նրա այդ դասի անվանումից։
Եվ այդպես ծնունդ առավ Մաշտոց հիմնադրամ հասարակական կազմակերպությունը, որի հիմնական առաքելությունը լինելու էր աղետի գոտու կրթադաստիարակչական հաստատությունների վերականգնման, վերաշինման և կրթության մշակույթի զարգացման գործին նպաստելը, ինչպես այսօր սիրով ու նվիրումով Մաշտոց հասարակական կազմակերպության նախագահությունը իրականացնում է։ Ամենագլխավոր ձեռքբերումն այս տարիների ընթացքում, փաստորեն 20-ամյակն արդեն հիմնադրամը տոնել է, նշել է և երկու տասնյակից ավել գործունեություն եք ծավալում, ինչ է տվել ամենամեծ ձեռքբերումը, որն է համարում գլխավոր արժեքը, որն է ձեզ համար որպես հիմնադիր նախագահ։ Կարծում եմ, որ գլխավոր արժեքը, որը վիճակվեց, հաջողվեց կյանքի կոչել իրականացնել Մաշտոց կազմակերպությանը, դա ամենայն հայոց կաթողիկոս Վազգեն Առաջինի անվան կրթահամալիրի մասնաշենքերի վերակառուցումը և այդ կրթահամալիրի կայացումներ։ Ինչ խոսք, կարծում եմ կարևոր արժեք է նաև այդ նպատակը կատարածելու համար ստեղծված Մաշտոց հանդեսը, որի խմբագրի պարտականությունները ի սկզբանե ստիպված էի ստանձնել ես, գրից ու լրագրությունից շատ հեռու, ֆիզիկական տնօրենս։ Բայց տարիները ցույց տվեցին, որ ֆիզիկ լինելով հանդերձ կարելի է նաև մշակույթի զարգացման գործին նպաստել։ Այո, շատ լավ, և ուզում եմ պարզապես իմանալ, ովքեր են ձեր հասարակական կազմակերպության անդամները և ինչով են նրանք զբաղված և ովքեր կարող են անդամակերպել։ Կրթասիրած այդ նախաձեռնությանը ի սկզբանե անդամագրվեցին մեր քաղաքի պատվարժան պետական այրեր, մշակույթի ու կրթության ասպարեզի վաստակաշատ գործիչներ, ազգային ժողովի պատգամավորներ, տեղական իշխանությունը և թերևս նրանց նվիրումի, նրանց օժանդակության շնորհիվ կազմակերպությանը վիճակվեց այդքան շոշափելի արդյունքների հասնել։ Եվ չեմ ուզում անհատապես որևէ մեկին նշել, որովհետև եթե նշեմ, այդ շարքը շատ մեծ է, գուցե մեկին էլ մոռանամ, դրա համար ավելի ճիշտ է։ Այո, պարզ է։ Մենք խոսացինք այն մասին, նաև ձեր խոսքում նշեցիք, որ Մաշտոցի սկզբանը հենց ստեղծվեց նրա համար, որ կրթության ու մշակույթի ասպարեզում նաև իր արժեքները ներկայացնի, բերի, վերհանի։ Սուր ինչպես է գնահատում մեր երկրի մշակութային կյանքը, ինչպես է դասվում մշակույթ, հասարակություն կապը կոնկրետ մեր մարզի կտրվածքով սկզբից խոսենք, հետո կարող եք նաև ընդհանրացնել ձեր միտքը։ Մշակույթը հասարակության կոմից պահանջարկված լինելու պարագայում կարող է մեծ զարգացումներ ապրել, բայց հասարակության կողմից ավելի շատ այն կենցաղային մակարդակի մշակույթն է պահանջարկված, ու այն երկու պարժ և այն էլ ոչ ժողովրդական ու մերակունքներից եկող, ինչ-որ տարօրինակ երաշտություն, ռեստորանային, հարսանիքային, ու գիտեք ոնց, ստացվում է, որ մշակույթի այդ
պակաս կարևոր, պակաս կարևոր տեսակը ավելի պահանջարկված է հանրության կողմից, եւ հանրությունը դրա համար բավականին թանկ էլ վճարում է, եւ ստացվում է, որ այդ ասպարեզն է զարգանում։ Ուրեմն այնքան ներդրում հասարակությունը, որ կատարում է այդ ասպարեզում, եթե այդքան ներդրում կատարի, ենթադրենք, կերպարվեստի ասպարեզում, քանդակագործության ասպարեզում, ճարտարապետության ասպարեզում, որոնք իրոք մնային արժեքներ են, ուրեմն Հայաստանի տեղը աշխարհի բոլոր անդամներում կիմանան որպես մշակութային գերտերություն։ Գուցե մի քիչ ճոխ եմ ասում, բայց իրոք Հայաստանը մշակույթի առումով կարող է համաշխարհային գերտերություն լինել։ Միայն բանը համապատասխան պահանջարկ եւ ասպարեզները ֆինանսավորելու ու կառավարելու ճշմարիտ ձևեր ու եղանակները պետք գտնել։ Այդ դեպքում այսպեսի մի հարց, կարծում եք ազգային մշակույթից մենք հետ ենք գնում եւ որտեղ է դրա հիմքը ի վերջո, բաց թողումը։ Ուրեմն գիտեք ոնց, եւ ես ավելի հակված եմ, որ մշակույթ ասածը համամարտկային, ահա, գլոբալ բան է։ Ուրեմն ազգային մշակույթի այն արժեքներն են կարևոր ու էական, որոնք համաշխարհային մշակութային արժեքներում տեղավորվում են։ Այսինքն դա համաշխարհային մշակույթի մեջ իրենց տեղն ունեն։ Ասում եմ, թե չէ, տեղական մեր, ոնց ասած, այդ զուռնադոհոլը կամ ես չգիտեմ, կենցաղային երկու պարը, դրանք մշակույթ չեն։ Այսինքն ազգային մշակույթ ասածը դա չի։ Ազգային մշակույթը նա է, որ մեր ազգին վերագրելով համաշխարհային մշակութային արժեքների մեջ համաշխարհային մշակույթի գանձարանում տեղավորված է ու համապատասխան արժևորված։ Այդպիսի բազում օրինակներ կարելի է բերել եւ բազում հայ մշակույթի դեմքեր, որոնք այսօր համաշխարհային գլոբալ մշակույթի մեջ իրենց ուրույն տեղն ունեն եւ մեր ժողովրդին ներկայացնողն ու գնահատողն են։ Շատ լավ։ Շատ լավ։ Եվ խոսենք անպայման հանդեսներից, այ ում կողմից է կազմակերպում այդ հանդեսները, մենք իմացանք, որ դուք հենց գլխավորել եք, եւ ինչպես է անցկացվում, ովքեր են հիմնական ներգրաված այդ process-ին։ Ուրեմն մաշտոց հանդեսը արդեն վաղուց մյուս տարի հիմնականն է, չի նշում, մյուս տարի 2017-ին 2017-ի հոկտեմբերին թարգմանչած տոնին կլինի հանդեսի, կլրանա հանդեսի 20 տարին։ Ահա։ Ուրեմն այս հանդեսը արդեն վաղուց տեղական լրատվամիջոց կամ տեղական մամուլ լինելուց ավելից ավալվել է։ Ուրեմն Մաշտոց հանդեսը Հայաստանի բոլոր մարզերում հասանելի է, բոլոր մարզերից ու Երևանից մեզ եւ ընթերցողներ ունենք, եւ Մաշտոց հանդեսում ներկայանալ հրապարակվել ցանկացողները։ Ուրեմն Մաշտոց հանդեսը նաեւ Հայաստանի սահմաններից դուրս է տարածվում։ Հայ գրեթե գաղթօջախներ, բոլոր գաղթօջախներին հասնում է։ Ну, գուցե ոչ բոլորին ռեգուլյար, բայց մեծ մասին։ Ուրեմն Մաշտոց հանդեսից մի քանի տասնյակ համար ամեն համարից տրամադրում ենք Սփյուռքի նախարարությանը, որ
արտերկրից մեր հայկական գաղթօջախներից, կրթամշակութային կենտրոններից եկած մարդկանց դա տրամադրեն հասցնեն։ Եվ ունենք նաև արձագանքներ, մեզ գրում են նաև հայ գաղթօջախներից, մեր մաշտոց հանդեսում հրապարակվում են, ու կարծում եմ, որ իր կարևոր դերակատարությունը ունի մաշտոց հանդեսը։ Այո։ Ինչ խոսք, մենք ինձ թվում է մենք արդեն դրանում փաստվել ենք եւ արդեն ժողովուրդն է դասել, որովհետեւ դուք արդեն 20 տարի է մոտ, այո, 20 տարի գործում եք։ Երևի 20 տարի գործող լրատվամիջոց հանդես այսօր Հայաստանում կարող է միակն է։ Գիտեք, բանը 40 տարվա, 80 տարվա կլինեն։ Բայց այսօր, բայց բանը անկախ Հայաստանում հիմնադրված ու շարունակված, ես որքան, օրինակ Գարունը դեռ կոմունիզմի տարիներից է գալիս, բայց նոր անկախ Հայաստանում հիմնադրված ու 20 տարի ապրող հանդես ես որքան գիտեմ չկա։ Հա, փաստորեն անկախության տարիքին է հանդես, մաղթում ենք բեղուն գործնայություն, թող ձեր առջև դրված բոլոր անելիքները ի վերջո այնպիսի արդյունքներ տան, որոնք և գոհացնեն ձեզ։ Պան Աթաբեկյանը մեկ ամսյակն է կանանց իր ընթացքի մեջ, սկսվում է, շարունակվում և կարող եք նաև շնորհավորել մեր եթերից, քանի որ խոսքը արդեն կամաց-կամաց մոդելում է ավարտին հրասրահի հատվածը։ Օ, դա մեծ պատիվ է հնարավորություն ունենալ եթերից հայ կանանց շնորհավորելու, ես առանձնակի վերաբերմունք ունեմ կանանց, ես ընկալում եմ երեք տեսանկյունից, կին որպես կին, ուրեմն քույր և ամենակարևորվածը մայր, ուրեմն դրանք կինը միանգամից այդ երեք արժեքները կրողն է, դրանց մեջ գերագույնը մայրն է, ուրեմն մայրը իմ խորին համոզմամբ երկրի վրայի սուրբն է, այսինքն այն սուրբն է, որին մարդը տեսնում է իր աչքով, որի ձեռքը բռնել է, ուրեմն մայրը դա ուշմ գերագույն արժեք է, այսինքն ես այդ կանանց տոն, կանանց միամսյակ, որ ասում են, չէ, եթե որոշողը ես լինեի, ես կորոշեի, որ այդ միամսյակը լինի մայրերի, մորից հետո քույրն է, այսինքն երբ մայրը չկա, քույրը փոխարինում է մորը։ Իմ մայրս ինձ ասում էր, տղաս, ես քեզ այս աշխարհում ամեն ինչ տվել եմ, բացի քրոջից, ու այսօր ես դա իրոք զգում եմ, իսկ կինն արդեն որպես կին, ոնց ասեմ, նայել իր երեխաների մայրն է, ունորից մայր է, ուրեմն կնոջը մի անգամ եւս էլի պետք է արժևորել որպես մայր, մնացած բոլորը, մնացածը սատանայություն է։ Շատ հատուկ եւ դիպուկ ասացիք, շնորհակալություն, մաղթում ենք ձեզ բեղուն գործունեություն և հաջողություններ միմիայն։ Շնորհակալ եմ ձեզնով, ձեզ հետ ու ձեզ համար։ Շնորհակալ։ Հարգելի հեռուստատեսող բարեկամներ, Լոռու մարզի Մաշտոց կրթամշակութային կենտրոն հասարակական կազմակերպության հիմնադիր նախագահ և Մաշտոց հասարակական կրթամշակութային հանգիտական հանդեսի գլխավոր խմբագիր Գագիկ Աթաբեկյանն էր բացենյակի տաղավարում։ Մնացեք Ֆորտունա մարզային ուղեկցությամբ։ Հատուլ, ես գիտեմ, որ դա հատուկ է կանանց, որ տղամարդկանց դիմում են կենթանիների անուններով, հետաքրքիր է։ Կանանց դիմում են կենթանիների անուններով, տղամարդիկ են սիրում կանանց։ Չէ,
կանայք սիրում են տղամարդկանց դիմելը կենթանիների անուններով, բայց այնպիսի տղամարդիկ էլ կան, ովքեր նաև սիրում են կանանց դիմել կենթանիների անուններով։ Ուզում եմ հասկանալ ամենը էքստրեմալ անունը, որ քեզ տվել են, որ անունն է եղել։ Շատ ուրախ եմ այն փաստից, որ ինձ երբեք այդպես չեն տվել, եւ եթե ինձ լսում են իմ հարազատները եւ ինձ տեսնում են եւ մտածել են, որ մտքի ծայրով կարող են այդպես անել, ապա ասեմ, որ ես շատ կներհանամ դրանից։ Ես ուզում եմ ողջունել բոլոր նրանց, ովքեր սկյուրիկներ են, ովքեր նաև մականունով են սկյուրիկներ։ Եվ ողջունենք իհարկե սկյուրիկներն աշխարհի ամենաբարի, ամենահետաքրքիր, ամենապուպուշ կենդանիներին կարելի է դասել, եւ այսօր հարգելի բարեկամներ, իսկ եթե ավելի լուրջ սկյուրիկների պաշտպանության միջազգային օրն է։ Եվ հենց այս հատվածում փորձում ենք մի քիչ մեր գիտելիքներ ավելի հարստացնել սկյուրիկների մասին, հասկանալով, որ նրանք իսկապես ունեն պաշտպանության կարիք, ինչպես որ կենդանական աշխարհում գտնվող յուրաքանչյուր կենդանի։ Գոյություն ունի 365 տեսակ սկյուրի, որը բաժանված է 7 ընտանիքների սկյուրիկներ ունեն զարգացած հենաթաթեր եւ համատաբար թույլ զարգացած առաջնային թաթեր։ Եվ սկյուրիկների մոտ բազմաթիվ աշխարհջանը, ինչպես բոլոր կենդանիների մոտ հիմնականում լինում են գարնանը, իսկ սկյուրիկների մոտ այն լինում է ձմռանը, ցուրտ եղանակներին, երևի ինձ թվում է արդեն բացել բարձա ինչու, եւ նրանց ակտիվացման աշխարհջանը հենց ձմռանն է կատարվում։ Սկյուրիկները կարող են թռնել 30 մետր բարձրությունից եւ ոչինչ չի լինի նրանց այդ բարեկամներ, եւ այս ցածկի արդյունքով նրանք չեն վնասում ոչինչ։ Սա կապված է հիմնականում արմենի յուրահատուկ կառուցվածքի եւ պոչի անչափ փափուկ լինելու հանգամանքի հետ։ Դրա համար են արագաբազ մարդկանց անվանում սկյուրիկներ։ Այո, եւ նորածին սկյուրիկն էլ մոտավորապես ունի 50 գրամ քաշ եւ երկարությունը կազմում է գրեթե 1 դյում, նորածինը չունի մազաց ածկուց եւ ատամներ ինչպես նա, եւ նրանք ունեն չեն տեսնում կյանքի առաջին 1 շաբաթվա ընթացքում։ Սկյուրիկների բազմացման թիվը տարեկան 2 անգամ է հարգելի բարեկամներ, եւ հետաքրքրական է այն հանգամանքը, հատկապես որ ալուն երբեք երկրորդ անգամ չի զուգավորվում եւ նույն էքի հետ, այնց միշտ տարբեր են լինում։ Շատ լավ, իսկ ամենափոքր սկյուրիկները, դրանք աֆրիկյան գաճաճներն են, որոնց երկարությունը քթից մինչև ոչը կազմում է ընդամենը 2 սանտիմետր երկարության։ Մին լինում են նաև դեպքեր մինչև 2 սանտիմետր ու կես։ Եթե ամբողջ աշխարհում մարտի 15-ն է համարվում սկյուրիկների պաշտպանության միջազգային օր, ապա Մեծ Բրիտանիայում նշվում է սկյուրիկների հանդեպ ազգային երախտագիտության օր, որը նվիրված է կրծողների դասի թերևս ամենահմայիչ ներկայացուցիչներից մեկին։ Շատ լավ, իսկ հիմա տեսնենք մեր ռեժիսոր առաջարկելու է, ինձ թվում է մեզ ինչ։ Ռեժիսոր, դու ինչ ես առաջարկում։ 6 կադր։ 6 կադր, ինձ թվում է արագ կադրեր կլինեն սկյուրիկի արագության չափ եւ թրիչքային հնարավորություն։ Տեսնենք ինչ է առաջարկում, որից հետո նորից կլինենք պատասխանատու տեղաբանում։ Մնացեք մասատ։ Սելիերը ստատիտողներ, ողջում ենք բոլոր նրանց, ովքեր ես նոր միացան մեզ, եւ իսկապես շնորհակալություն ենք հայտնում մեր տատիկներին, մեզ տատիկի դեղատոմսում այսպես մեզ օգնելու եւ աջակցելու համար, եւ իհարկե նորից եւս մեկ անգամ առիթով կանանց եւ աղջիկների տոնի հետ կապված շնորհում ենք նաեւ մեր տատիկներին, մաղթելով նրանց քաջ առողջություն եւ երջանկություն, եւ շնորհակենք եւ տեսնենք թե ինչ ենք ներկայացնելու այս անգամ տատիկի դեղատոմսում, ինձ թվում է առաջինը կսկսեմ գործընկերուհին։ Թաթուլ Սիրմաս ծվածեղ առավոտյան նախաճաշին ուտել։ Ոչ, չես սիրում։ Բայց ծվածեղը ընդհանրապես սիրում եմ։ Որպեսզի ծվածեղը փարթամ լինի, բարեկամներ, 1 բաժակ ծվի վրա կարելի ավելացնել 2 թեյի գդալ, սառը ջուր եւ լավ խառնել։ Ահա։ Իսկ խմորի չի փոխարեն, խմորի մեջ կարելի ավելացնել մի փոքր, այսպես մի կես բաժակ կեչափով, իհարկե փոքր բաժակով ավելացնել կոնյակ, խմորն այդպես ավելի բուրմնավետ կլինի եւ ավելի համեղ, ինձ թվում է դուք դրանից չեք հարբի եւ պարզապես կունենա ավելի համեղ ձեր հացը եւ կասեն, այ գնանք սրանց տուն նրանց հացից եփելու համար, ուտելու համար։ Տվի սպիտակուցը արագ եւ շատ լավ կփրփրի, եթե նախապես առեցրեք եւ դրա մեջ լցնեք կիտրոնի հյութ կամ կինտրոնաթթու, իսկ դեղնուցի հետ խառնը հակառակն է վարվում, այն սկսում է տաքություն եւ շաքարավազ պահանջել։ Իսկ եթե դուք ցանկանում եք, որ տապական լինի ավելի ոսկեգույն տեսքով, ապա պետք է նրա կաշվի վրա պարզապես մի փոքր մեղր կսել։ Սոխը կկորցնի դառնությունն, ավելի համեղ կլինի եւ թաթուլը միգուցե սիրի, եթե քամոցի մեջ դնեք եւ վրան երման ջուր լցնեք։ Իսկ լյարդը, որպեսի ավելի փափուկ լինի հարգելի բարեկամներ, եփելուց առաջ վրան մի փոքր շաքարավազ ցանեք։ Որպեսի հավքի թե շոքի խաշվելիս չպայթի, պետք է նախապես սառը ջուրով լվանալ դրանք։
որպեսի կաթը երածնելիս էլ չայրվի են եւ այն տարի այսպես հոտը չընկնի ձեր տան կամ խոհանոցում, տարան պետք է սարաջրով ցողել եւ այնուհետեւ նոր կաթը լցնել մեջը եւ երածնել։ Չի կարելի ապուր պատրաստելիս կանաչիները նախապես կտրատել, պահել, հետո ապուրի արդեն եփելուց հետո նոր ավելացնել։ Պետք է բանջարեղենը կտարտել այն ժամանակ, երբ որ այն պետք է ավելացնել հենց ապուրի վրա։ Եվ որպեսզի ցանկանում եք աղցան պատրաստել եւ նրա մեջ անպայման կա գազար, ապա եթե ուզում եք, որ գազարը այլ ավելի համեղ լինի, պետք է այն տապակել մոտավորապես 10-15 րոպե, հետո գազարն ու մյուս բանջարեղեններն ուժեղ կրակի վրա պատրաստել եւ վերջում խառնել իրար կամ աղալ, եթե ցանկանում եք։ Այսօր կարող եք հետաքրքիր որևէ ուտելիք պատրաստել հաշվի առնելով խոհանոցային այս մի քանի գաղտնիքները, որոնք տատիկներն են հորդորում բարեկամների, եւ այս պահին ձեզ մաղթում ենք իհարկե բարի ժամանց, նաեւ եթե հիմա խոհանոցում եք։ Ձելեր ուստադիտողներ, եւս մեկ անգամ ողջում ենք բոլոր նրանց, ովքեր այս նոր միացան մեջ, բայց ասեմ ցավով, որ արդեն մենք կամաց-կամաց մոտենում ենք մեր այսօրվա հաղորդման ավարտին, բայց այնուամենայնիվ հետաքրքիր այսպես նյութ ենք ներկայացնելու ձեզ, որովհետեւ նորից կանանց տոնին դարաջ մենք խոսելու ենք կանանց մասին։ Ընթացքում նաեւ։ Այո, արդեն մի քանի օր է անցել։ Բայց դեռևս մի քանի օր էլ կա։ Դե բայց մի ամսեկի մեջ եք, չէ՞, մինչև մարտի 8-ից ապրիլի 7-ը, ասում են ձեր տոնն է եւ ապրիլի 7-ից մինչև մարտի 8-ը Թաթուլ սխալ դիտես։ Հանգստյան օրեր են այդ օրերը, հարգելի բարեկամներ, բայց ներկայացնելու ենք հետաքրքիր արտահայտություններ, որոնք չի կարելի կատարել, չի կարելի ասել կնոջը, բայց ինձ թվում է նաեւ նույնը չի կարելի նաեւ ասել տղամարդուն երբեմն։ Գնացինք եւ առաջինը կներկայացնեմ իմ գործընկերուհին։ Կարող ենք մի օր միասին դուրս գալ կամ կգաս հանդիպենք կամ կարելի է ցանոթանալ այս հարցերը, չի կարելի երբեք ուղղել կնոջը։ Չէ, իսկապես չի կարելի, կինը ցանկանում է լինել հավասարակշռված շրված եւ առաջնորդի հատկություններով ոշտված տղամարդու կողքին եւ ոչ այնպեսի մեկի, ով թույլտվություն է հարցնում նրան ժամադրելու համար։ Երբեք չհարցնեք կնոջ, արդյոք կարող եք նրա հետ որևէ տեղ հրավիրել, ուղղակի ժամադրեք նրան եւ ասեք, որ կնեղանա, եթե չգնաք։ Դե հիմա հարգելի սուտեր բարեկամներ, ես ինչպես կարող եմ չարտահայտվել այս երևույթի ժամանակ, երբ որ դու լինում ես դոմինանտ լիդեր, քեզ ասում են, որ դու իշխում ես եւ չես թողնում, որպիսի մենք էլ ունենանք մեր իրավունքները, երբ որ դու նրանց հարցնում ես, ասում են, այ հինտեղուն է տղա ու նա ինձ հարցը։ Մի խոսքով հարգելի բարեկամներ, չգիտես երբեք նա իրանք ինչ կմտածեն, մենք քիչ առաջ խոսում ենք այն հատվածն է, որտեղ ես ուտում օկտակարի մասին, որ նրանք ավելի շուտ են այդ ամեն ինչի մասին կողմնորոշվում, բայց դուք ինձ թվում է արդեն փաստեցիք այդ ամեն ինչը։ Դու սիրում ես ինձ, այս հարցը ընդհանրապես պետք է հանել ձեր մտքից եւ չպետք է ուղղել ձեր սիրած տղամարդուն կամ տղամարդն էլ պետք չէ ուղղի ձեր, բայց ամենայն հավանականությամբ ամենամեծ մասով դրանք հիմնականում լինում են կանայք, որ այդ հարցը տալիս են տղամարդուն։ Իսկ եթե նույնիսկ դու պատասխանում ես, որ այո, սիրում ես, հաջորդ հարցը դա ինչքան։ Ինձ թվում է այդ ինչքանին էլ, եթե հասցնում ես պատասխանել փոքր մանկության ժամանակ հայրիկին, մայրիկին սիրելու ամպի չափը եւ ասում են, որ ամպի Ինչ պատասխան են լինում, թե այն բանը կապույտ ամպերի, որ միշտ այն ցայրած իրեն, կամ որ ասում ես այո ամպի, ասում են այդքան։ Այո։ No comment։ Մի խոսքով, այդ հարցերը պետք է հանել, որովհետև դրանք անվստահություն են ներշնչում եւ մարդուն ստիպում են, որպեսզի անակնկալ այսպես անվստահ ինչ-որ քայլեր կատարի, այլ պարզապես պետք է ենթադրել, որ դուք ամենալավն եք եւ իհարկե այդպես է պետք է լինի եւ նա ձեզ սիրում է, այդքան բան։ Գուցե իսկապես պետք է գտնել այն ամպը, որի հետ կարելի է նաեւ սիրել կամ նվիրվել Թաթուլուս։ Իսկ դու սխալ ինֆորմացիա ունես այդ ամենի մասին։ Ինչևէ, եթե կնոջ մոտ հիշատակում է, անցնեմ առաջ։ Եթե կնոջ մոտ հիշատակում եք անպատասխան հաղորդագրության մասին, հարգելի տղամարդիկ, ապա դա երկու բան կարող է նշանակել։ Առաջինը ստիպում եք, որ իրեն մեղավոր զգա, ինչը իհարկե հաճելի չէ կնոջ համար, եւ երկրորդը ցույց եք տալիս, որ հանգստանում եք, որ չի պատասխանել։ Եթե նոր եք սկսել հանդիպել այդ կնոջը, ապա չափազանց շուտ է անհանգստանալու համար, կամ էլ առավել եւս որ թաքնված կասկածներ արտահայտելու։ Գուցե նա ձեր այդ ձեզ այդպես չպատասխանելով ստիպում է ձեզ համար իր կյանքում կարևորության մասին դերը շտկելու համար։ Այո, եւ ասում են, թե կինը, հարգելի բարեկամներ, գարունից ոչ մի բանով չի տարբերվում եւ նրանք շատ նման են միմյանց, գարունը հենց կինն է, միշտ ծաղկող, կինն էլ երիտասարդ գարուն է, քանի որ հանելուկներով եւ անակնկալներով լի է, հանելուկներով ու անակնկալներով է, իհարկե մեծ տարերով է։
Բոլորն էին մեծ տառերով գրված տուր, ես ցույց կտամ հերոստանի դողերի։ Եվ վերջին աֆորիզմ, վերջին միտքը, որով ես էլ կցանկանամ եզրափակենք եթերը, բարեկամներ, կին ամենաթույլն է, երբ սիրումն է, և ամենաուժեղն է, երբ սիրում է նրան։ Մաղթում ենք միմիայն, քնում ես Թաթուլ, բարի գիտես։ Ոչ, գլխացավս բռնես։ Այո, մաղթում ենք ձեզ անսահման երջանկություն, սիրելի կանայք, իհարկե ձեր տղամարդկանց հետ միասին, և ողջունում ենք ևս մեկ անգամ բոլորիդ, և մաղթում ենք ձեզ գարնան պես միշտ այդպես զարթոնքի մեջ լինեք, ծաղկեք, պտեք, և իհարկե միշտ երջանկություն։ Բարի գիշեր, Թաթուլ, սիրելի բարեկամներ, ձեզ մաղթում ենք տոնական մեկ ամսյակին հաջորդող օրեր։ Հանդիպենք եթերում։